հարցը հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Տարոն Սիմոնյան։ Հարգելի գործընկերներ, մենք պետաիրավական անձնաժողովում, երբ որ այս հարցը քննարկում էինք, որոշեցինք, որ հարցը փոքր փոփոխության մասին է, բայց հարցը մեծ սրտով ենք կատարում այս փոքր փոփոխությունը, և ես ասեմ, թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն դուք գիտեք, որ քրեակատարողական օրենսգրքի 96-րդ հոդվածում սահմանվում են այն դեպքերը, երբ որ ձերբակալված անձինք, դատապարտված անձինք ավելի ճիշտ, ենթարկվում են որոշակի իրենց գործողությունների համար, զանցանքների համար, սահմանված կարգիչ հրամիտ խախտումների համար ենթարկվում են պատասխանատվության, և այդ պատասխանատվությունը կարող է հանգեցնել մեկուսացվածության աշխարհի բարձրացման։ Մեկ դրույթ կա այս հոդվածում, համաձայն որի, որ կան ուրեմն խախտումների երկու տեսակ, չարամիտ խախտումներ, սահմանված կարգի, և պարզապես խախտումներ։ Չարամիտ խախտումները կարող են լինել զանցանքները, չի ենթարկվելը, խմբեր ձևավորելը, որով անհնազանդություններ են կազմակերպվում, և պարզապես սահմանված կարգի խախտումներ, որոնք օրինակ կարող են լինել ճիշտ ժամանակին չարթնանալը, շարքը ճիշտ ժամանակին չկանգնելը, այսինքն իրենց հանրային վտանգավորության բավականին ցածր խախտումներ։ Այսօրվա իրավակարգավորման շրջանակներում երկու նման փոքր բնույթի խախտումների պարագայում անձը կարող է տեղափոխվել մեկուսացվածության ավելի բարձր աշխարհ։ Մենք առաջարկում ենք այս երկուսը փոխարինել երեքով, որովհետև հիմքեր կան ենթադրելու, որ մեծականակ չարաշահումներ են նաև տեղի ունենում քրեակատարողական հիմնարկներում, քրեակատարողական հիմնարկների ծառայողների կողմից, և նրանք օգտագործում են այս երկու անգամվա փոքրիկ խախտումները անձանց մեկուսացվածության ավելի բարձր ուղիչ հիմնարկներ տեղափոխելու համար։ Եվ ինչպես սկսեցին խոսքս մեծ սրտի մասին, սա նաև մարդասիրության դրսևորում է մեր դատապարտյալ անձյանց նկատմամբ, որպեսզի կարողանանք ողջամտության սահմաններում այս իրավակարգավորումը սահմանենք։ Շնորհակալություն, եթե հարցեր կան, կպատասխանեմ։ Հարցերի համար հերթագրում։ Սուրեն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, նախագիծ էր, ինչպես գիտենք, սակայն ինձ, ես բուն կարգավորմանը դեմ չեմ, ուզում էի ճշգրտեի, պաճառաբանության մասում, երբ որ դուք ասում եք, որ ԿԿ-ի աշխատողների կողմից սա հանգեցնում է երկու անգամ նշվածը չարաշահումների, ուստի եկեք սարքենք երեք։ Ես ճիշտ եմ հասկանում, որ եթե օրինակ մենք որպես ելակետ ունենանք, որ չկան այդ չարաշահումները, դուք կողմ կլինեիք, որպեսզի մնա երկու, թե ամեն դեպքում դուք գտնում եք, որ երկուսը համաչափ չի, դրա համար սարքենք երեք, անկախ նրանից չարաշահումներ կան թե չկան։ Երկրորդ տարբերակը, երկրորդ պարագայում չարաշահումների առկայությունը պարզապես ընդգծում եմ ասելու համար, որ առկա իրավակարգավորումները շատ դեպքերում հանգեցնում են նաև չարաշահումների, բայց ուտ իրավաբանական տրամաբանությունից ելնելով, նաև հաշվի առնելով արարքի պակաս հանրային վտանգավորությունը, եթե անգամ չլինեին նման չարաշահումներ, ես էլի նման նախաձեռնությամբ հանդես կգայի։ Վլադիմիր Վարդանյան, արձագանք չկա, Վլադիմիր Վարդանյան։ Պարոն Սիմոնյան, բավականին ակտիվ քննարկեցինք սապետաիրավական հարցերի հանձնաժողովում, բայց այդուհանդերձ այն հարցի պատասխանը, որ ես տալիս էի, այդպես էլ մենք չկարողացանք ստանալ իմ կարծիքով։ Ընդհանրապես ձեր կարծիքով այս փոփոխությունը պետք է տեղ գտներ այս հոդվածում, այսինքն սովորական խախտումների կրկնելիության պարագայում այն վերածում է չարամիտ խախտման, որովհետև տեսեք, հա, եթե խոսքը գնում է շարքում չկանգնելու մասին, ինչ-որ 10 անգամ, 20 անգամ էլ շարքում չկանգնեմ, դա չի կարող հանգեցնի, օրինակ, քրեակատարական հիմնարկի ներկայությունը սպառնալու հետ։ Դե մենք այդուհանդերձ առանձին ընթացակարգ պետք է նախատեսեինք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, չէ, իրականում ճիշտ հարց եք բարձրաձայնում, բայց այստեղ նաև համաչափության սկզբունքից ելնելով, կարծել եմ, և իմ նաև դիտարկումը համընկել է կառավարության դիտարկման հետ, որ այս հոդվածում համապատասխան փոփոխությունը սահմանելով և նման ուրեմն քանակի իրավախախտումները սահմանելով, համաչափ կլինի ավելի բարձր ուղիչ հիմնարկ տեղափոխելուն, և առանձին իրավակարգավորման անհրաժեշտություն տվյալ պարագայում չկա, որովհետև եթե մենք ճիշտ կիրառենք այս հոդվածը, ապա այդ չարաշահումները կնվազան, և ձեր մտահոգությունը ևս դուրս կգա, եթե անձը մի քանի անգամ, ամենայն դեպս 3 անգամ միևնույն արարքը կատարում է, ապա հիմքեր կան ենթադրելու, որ դա չարամտորեն խախտում կարելի է ենթադրել և հանգեցնի համապատասխան հետևանքների առաջացման, որը սահմանված է նույն հոդվածի երկրորդ մասում արդեն։
Արձագանքում եք։ Շատ լավ, այդ դեպքում կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Սիմոնյան, շնորհակալություն։ Հարակից զեկուցման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Նիկոլայ Բաղդասարյանին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։